Я вас мывор, кавлицы вор, есть парта нам Альбанов, там Иисус Христос и Хачев, воров Ашхара Хачпец, Инсама Девис Ашхарияма. Вастер нам есть у тебя лис, ты ж марит парта Анкей, ты ж марит парту Тиан Наев, Оринага. Ты ничего марта, а вы парта на их янку. Вот что Альбанов, их карты цел Аржехнеров, Ронг Урджасумен, իր եսասերությունը, իր մեծ ամատությունը, իր կարծիքը եւ հերացումն է իրեն Աստծոց։ Այլ բարձնալ այն մեջ նորով, որ յուրաքանչյուր մարդ ունի իր կյանքը։ Մենք շատ բազմաթիվ առիթներ ունենք հպարտանալու եւ բարձնելու մեր կյանքը։ Մեր կյանքը լեցուն է Աստծոյնությունը։ Այն մեծ բարքը, որ Աստված մեզ տվել է, ամեն քրիստոնյա բարձանքն է եւ Քրիստոսի խաչը որպես հաղթանակի նշան, որպես հավետի անկայն կյանքի բանալի եւ երկինք բարձրացող ճանապարհ մեզ համար պարծանք է։ Մենք դրանով հաղթել ենք չարին եւ հաղթել ենք գլխավոր մարդկության թշնամուն սատանային։ Այդ իսկ պատճառով մենք կարող ենք պարծանալ։ Մենք կարող ենք պարծանալ այն ամեն ինչով, ինչ որ Աստված մեզ տվել է։ Միայն մի հանգամանք կա, որ այդ ամենը չպիտի մեր եսի կամ մեր մեծամտության շուրջ լինի։ Մենք հասկանում ենք, որ դա մերը չէ, այստեղ այլևս հպարտանալու եւ մեծամտելու ոչ մի առիթ չունենք։ Մենք մերկ ենք եկել այս աշխարհ եւ մենք պիտի գնանք այստեղից։ Մենք ոչինչ այստեղ չունենք բացարձակապես եւ մենք ամբողջությամբ Աստծո շնորհներով եւ Աստծո նորերով ենք մեր կյանքը կառուցում եւ այդ իսկ պատճառով այդ միայն այդ հանգամանքը մեզ խոնարհեցնում է եւ տալիս է մեզ ճշմարիտ պարծանքի առիթ։